Մի քանի ամիս առաջ Սաթենիկ Պողոսյանը ստիպված եղավ վերադառնալ հայրենի Լեռնագոգ գյուղ։ 5 տարվա համատեղ կյանքից հետո թվացյալ երջանկությունը խարխլվեց։ Ամուսինը կնոջն ու որդուն տանից դուրս է հանել ու կնոջը տեսնել չի ցանկանում։ Սաթենիկը ճունի բնակության հիմնական վայր ու այսօր առողջական խնդիրներ ունեցող որդու հետ հայտնվել է դրսում մնալու վտանգի առաջ։ Սաթենիկը չգիտի, թե ինչու է երբեմնի սիրելի ամուսինն իր հետ նման կերպ վարվում։ Ամուսնու սպառնալիքները, անհասկանալի պահվածքն ու երեխային մորից խլելու մտադրությունը 28-ամյա այս կնոջը համակել են անզորությամբ ու վախի զգացումով։